Հարգելի պարոնակ, ողջունում եմ ձեզ եւ թույլ տվեք նախ պարոն Սարգսյան ձեզ շնորհավորել Երևանի քաղաքապետ ընտրվելու առիթով եւ շնորհակալություն հայտնել Երևանի ավականու մասնավորապես իմ քայլը խմբակցությանը, իդեմս խմբակցության ղեկավար պարոն Գալջյանի, խմբակցության քարտուղար պարոն Ավանիսյանի սկզբունքային դիրքորոշում ցուցաբերելու համար։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այն իրավիճակը, որը ունեցանք Երևանի քաղաքապետարանում, ինստիտուցիոնալ իրավիճակ է եւ ինստիտուցիոնալ խնդիր է, եւ այդ խնդիրը ինստիտուցիոնալ առումով հանգուցալուծվեց, ինչ նկատի ունեմ, ի վերջո Երևանում իրականացվում է 2018 թվականի աշնանից սկսած իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագիրը եւ քաղաքական պատասխանատվությունն էլ իմ քայլը դաշինքինն է եւ քաղաքական մեծամասնությանը, եւ ուզում եմ անդգծել, որ այդ ծրագիրն էլ իր հերթին բխում էր 2017 թվականի Երևանի ավականու ընտրություններում ելք դաշինքի նախընտրական ծրագրի հիմնադրույթներից, եւ այս առումով կարեւոր է, որ ծրագիրը լիարժեք ամբողջական եւ ինստիտուցիոնալ առումով կայանա, եւ պիտի արձանագրեմ նաեւ, որ դուք այդ ծրագրի մինչեւ այս փուլը իրականացման լիարժեք մասնակից եք եղել, զբաղեցնելով Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը պարոն Սարգսյան, եւ Երևանի ավագանու մեր գործընկերներն էլ իրենց գործառույթներն են իրականացրել այդ առումով։ Նաեւ ուզում եմ ասել, որ կարևորում եմ տեղի ունեցած գործընթացը պետական ինստիտուտների կայացման առումով, որովհետեւ դուք գիտեք, որ հիմա արդեն 4000 եւ ավելի բնակություն ունեցող բոլոր համայնքներում տեղի ունենում ավագանու ընտրություններ, այսինքն համայնքի ղեկավարի ընտրությունները անուղղակի են, եւ այս ինստիտուցիոնալ առումով անհնար է համայնքի ղեկավարի աշխատանքը առանց ավագանու մեծամասնություն ունենալու, եւ սա պարզ քաղաքական տրամաբանություն է, եւ այս խնդիրն է, որ հանգուցալուծվեց, եւ պիտի արձանագրենք, որ մենք այսօր ունենք ներդաշնակ իրավիճակ Երևանի քաղաքապետի եւ ավագանու եւ քաղաքական մեծամասնության միջև, եւ սա շատ կարեւոր է։ Իհարկե ես կարեւորում եմ, որ քաղաքապետը նաեւ համագործակցի ավագանու անդիմադիր խմբակցությունների հետ, որովհետեւ այստեղ էլ համախմբող դերակատարումը շատ կարևոր է։ Այս պահին ուզում եմ ասել, որ մինչև օրս մենք ամենայն աջակցություն ենք ցուցաբերել Երևանի քաղաքապետարանին, եւ իհարկե այսուհետևս այդ աջակցությունը պիտի շարունակվի, եւ ծրագրի իրականացման ուղությունները, տեմպերը, միջոցները, ժամկետները իհարկե պետք է նաեւ լրացուցիչ քննարկենք եւ լուծումներ ստանանք։ Այս առումով մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում, պիտի իմանաք, որ ունեք կառավարության եւ իմ լիարժեք աջակցությունը, եւ այս քաղաքապետ ավագանի կառավարություն, քաղաքական մեծամասնություն ներդաշնակությունը պիտի սիներգիա ստեղծի, որը առավել արտահայտիչ երևա երևանցիների կյանքում։ Կարծում եմ, գիտացում, որ սա բավականին մեծ պատասխանատվություն է, այն երեք տարիների ընթացքում աշխատանքները իրականացվել են Երևանի քաղաքապետարանում, այժմ պաշտպանողը որպես այդպիսի մնացել է երկու տարի, բայց ընդհանուր առմամբ պատկերացում ունեմ, թե ինչ ինստիտուտներ ունենք, որոնք որ պետք է ամբողջությամբ վերափոխեն, եւ դրանք աշխատեն որպես ինստիտուտներ հետ կապված չունեն անձերից, որպես տարբեր ցնցումների հնարավորություն ունենա պետական ապարատը և համակային ապարատը դիմադրի իր ֆունկցիոնալությունը իրականացնի, և կարծում եմ, որ կառավարության աջակցությամբ պետք է հնարավորություն ունենա ամենամեծ բնակչություն ունեցող համայնքում, Երևան համայնքում իրագործել կենտրոն ծրագրերը, որը տարիների ընթացքում չի իրականացվել, համասկանալի
պատճառներով կարելի ասել, քան որ կարծում եմ պոտենցիալ կա եւ պետք է բարձրացնել կարողանալ ունենալ այս պոտենցիալը դերակատարել։